Սիրելի սևանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում ենք բոլորին։ Ժորժ ջան, եկեք էս կողմ, էլի։ Մեր պիկապը միշտ բան է, ուրիշ ուղղությամբ է դրած։ Եկեք էս կողմ, եկեք, հրապարակը, էս է հրապարակը։ Ժորժ ջան, մենք գտնվում ենք նոր որակի պետության ձևավորման գործընթացում եւ ինչով է արտահայտվում դա։ Դա արտահայտվում է 3 Սևան խոշորացված համայնքում մի շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել Գագարին բնակավայրում հիմնադրվել է արհեստական բանականության առաջին գործարանը։ Սա շատ մեծ իրադարձություն է, շուրջ 70 միլիոն դոլարի ներդրում է արվել եւ շատ կարևոր է, որ արհեստական բանականության գործարանը իր հետևից բերելու է նաեւ նոր լրացուցիչ աշխատատեղեր բարձր որակավորման աշխատողների, որովհետև արհեստական բանականության գործարանում ինչքան մարդ կաշխատի, բայց լրացուցիչ մեծ էկոհամակարգ է ձևավորվում եւ ընդհանրապես ընդունված է համարել, որ բարձր տեխնոլոգիական ոլորտի մի աշխատատեղը իր հետ ստեղծում է 3 նոր աշխատատեղ։ Բայց այս առաջին Elevate ընկերության նախագիծն է, բայց հիմա Հրազդանում բացվելու է ավելի մեծ։ Հունիս ամսին ըստ որոշ տեղեկությունների հնարավոր է նաև հունիսի 5-ին Հրազդան քաղաքում բացվելու է Firebird նախագծի արհեստական բանականության գործարանը, որը 5 միլիարդ դոլարի ներդրում է եւ որի առաջին փուլն է հիմա, առաջին մոդուլն է բացվում եւ այսպես շարունակաբար բացվելու է։ Աշխարհի շատ երկրներ երազում են տեխնոլոգիաներին հասանելիություն ստանալ, բայց մենք այսօր արդեն այդ հասանելիությունը ստացանք, ինչի, որովհետեւ 2025 թվականի օգոստոսի 8-ին բացի խաղաղության հետ կապված թղթերը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Տրամփի հետ մենք ստորագրեցինք նաև 3 հուշագիր, որոնցից մեկը վերաբերվում էր արհեստական բանականության եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտին։ Պատկերացնում եք 9 ամիս անցել, մի րոպե, արդեն կարանք ասենք 10 ամիս անցել, 10 ամիս անցել այդ թղթի ստորագրումից եւ արդեն 10-11-րդ ամսում արդեն մենք 2 գործարան կունենանք։ Ինչ կապ ունի ստորագրած թուղթը գործարանի բացման հետ։ Կապը այն է, որ դա հնարավորություն ստեղծեք, որպեսզի այդ չիպերը, որ հիմա գալիս են Հայաստան, Միացյալ Նահանգների կառավարության լիցենզիայով են արտահանվում։ Դա չի կարող ուղղակի գնաց, ասես առնես, վերցնես, բերես։ Միջև Միացյալ Նահանգների կառավարության թույլտվությունը չլինի, չիպերը չեն արտահանվում Միացյալ Նահանգներին ընդհանրապես։ Եվ ահա նաև այսօրվա մեր Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունների մակարդակը թույլ է տալիս ասել, որ մենք այդ ուղղությամբ նոր որակի համագործակցության մեջ ենք։ Բայց ավելին ասեմ, մայիսի 28-ին ստորագրվեց եւ նաեւ շուտով նախաստորագրվեց, հիմա կստորագրվի TRIP նախագծի վերաբերյալ համաձայնագիր։ Ժողովրդով լսեք TRIP նախագծի վերաբերյալ։ TRIP նախագծի մասին ով գիտի։ Որ ծափել եք տալիս եւ ճիշտ եք անում, որովհետեւ այդ նախագիծը նշանակում է Հայաստանի շրջափակման հաղթահարում։ Մենք 35 տարի երկաթուղի չենք ունեցել, այսօր մեր երկաթուղիները բացվելու են։ Մենք 35 տարի ճանապարհ չենք ունեցել, այսօր մեր ճանապարհները բացվելու են։ Երկաթուղին արդեն բացվել է, բայց առողակի, որովհետեւ հիմա Ախալքալակ կարծ երկաթուղին բացվում է այդ թվում Հայաստանից բեռներ տանելու եւ Հայաստան ներմուծելու եւ արտահանելու մասին։ Ադրբեջանի տարածքով դեպի արևելք երկաթուղին բացվել է, բայց TRIP նախագծի իրագործմամբ մենք երկաթուղի ենք ունենալու հարավով, Մեղրի երկաթուղին է բացվելու եւ շատ կարեւոր է, որ TRIP նախագիծը հրապարակված թղթի մեջ բոլորը դուք կարող եք բացել կարդալ։ Իրականացվելու է Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության շրջանակներում։ Թղթում գրված է, որ Հայաստանի Հանրապետությունը պահպանում է իր բացառիկ իրավունքները մաքսային եւ հարկային եւ սահմանահատման ընթացակարգերի վրա։ Եվ այս ամենն ինչն էլ չի մի հատ էլ նախադասություն կա, որ Հայաստանի Հանրապետությունը պահպանում է իր լիարժեք ինքնիշխանությունը TRIP նախագործման ծրագրի իրագործման բոլոր գոտիների նկատմամբ։
փաստաթուղթը հրապարակված է, կարող եք մտնել կարդալ։ Հաջորդիվ, մենք այսօր հյուսիսային երկաթուղու եւ հյուսիսային ճանապարհի մասին ենք մտածում, որովհետեւ պարզվում է արևելքից արևմուտք ամենակարճ ճանապարհը անցնում է Տավուշի, Լոռու եւ Շիրակի մարզով։ Եվ այսօր ներդրողները միջազգային մեզ ասում են եկեք վճարովի սարքենք ճանապարհը, որ Ղազախից մտնի կամ նոյեմբերյան կամ իջևան կամ Բերդ, ինչ եմ ասում կա, որովհետև պարզ է որ կարճը տեղով է, բայց կոնկրետ երթուղին, ասենք դա Բերդից մտնողն է, որովհետև կարող է պարզվի ամենակարճը Բերդ, Նավուր, Թթուջուր, Ճամբարակ, էսա կարող է պարզվի, կարող է, որովհետև տեղից էլ պետք է, այսինքն պետք է հաշվարկները անել, բայց դա արդեն ես գրեթե վստահ եմ, որ այդ ճանապարհը լինելու է եւ արդեն կան ներդրողներ։ Նաեւ մենք հյուսիսային ճանապարհն ենք գործարկել երկաթուղին, որովհետեւ գիտեք, որ Իջևան Հրազդան ճյուղը չի կպնում Վանաձոր Գյումրի ճյուղին, բայց Ֆիոլետովոյի մոտ միտեղ կա 6 կիլոմետր են իրարից հեռու։ Մենք այդ երկու ճյուղերը մտածում ենք կպցնել իրար եւ ունենալ նոր հյուսիսային երկաթուղի, որը ելի արևելքից արևմուտքի մասին է խոսքը։ Բայց այս ամեն ինչը ինչ կապ ունի ձեզ հետ, ինչ կապ ունի։ Սա կապ ունի նրանով, որ դա Հայաստանի քաղաքացիների համար նոր աշխատատեղեր են, Հայաստանի համար նոր եկամուտներ են, դրանք նոր ճանապարհներ են, նոր դպրոցներ են, նոր ներդրումներ են, նոր հնարավորություններ են առևտրի համար, արտանման եւ ներմուծման։ Իմիջիայլոց Հայաստանի թանկությունների մասին շատ է խոսվում, Ժողովուրդ ջան, բայց մենք երբեք բարձրաձայն չենք ասում, որ թանկությունների, թանկ ապրանքների պատճառներից մեկը տրանսպորտային թանկ ծախսերն են, որովհետև մենք շրջափակման վիճակում մեջ գտնվելով ապրանքը այն դեպքերում, որ կարող ենք երկաթուղով բերել եւ այլն, չենք կարողանում։ Եվ ապրանքի տրանսպորտային ծախսերը էական մեծանում են։ Հիմա ապրանքների տրանսպորտային ծախսերը իջնելու են եւ դա կյանքի որակի վրա էական ազդեցություն է ունենալու։ Բայց նոր որակի պետություն եւ արհեստական բանականություն, երկաթուղի, լոգիստիկա, սրանք գիտելիք պահանջող ոլորտներ են, գիտելիք պահանջող ոլորտներ եւ Հայաստանը այս ոլորտներում հազարավոր աշխատատեղերը պետք է ունենա կադրեր, անհրաժեշտ կադրեր։ Էսա պատճառը, որ մենք կրթությունը Հայաստանում հայտարարել ենք ռազմավարությունների ռազմավարություն։ 300 դպրոց 500 մանկապարտեզի ծրագիրը դրա համար ենք անում, Ժողովուրդ ջան, որ երեխեքին փոքր ժամանակվանից մենք պատրաստենք կրթության միջոցով լավ ապրելու բանաձևին։ Այսօր մեր հիմնանորոգած դպրոցներում ովքեր են եղել, որ մտնում եք, սենց վառ փիրուզագույնի վրա գրած է, լավ սովորիր, որ լավ ապրես, որովհետև 21-րդ դարում լավ ապրելու ձևը լավ սովորելն է։ Նա ով լավ մասնագետ է 21-րդ դարում լավ է ապրելու։ Ես հասկանում եմ, գիտեք, մեր սերունդը որոշակի տուժած սերունդ է, որովհետև մենք այդ հնարավորությունը չենք ունեցել, բայց Ժողովուրդ ջան, մենք այսօր խնդրում եմ ավակ սերնդի ներկայացուցիչները, ով որ այդ դպրոցները տեսել են նորակառույց, խնդրում եմ, եթե սխալ ասեմ, ամենայն անկեղծությամբ ասեք էլի, որ սխալ եմ ասում։ Այսօր մենք Հայաստանում կառուցում ենք այն որակի դպրոցներ եւ մանկապարտեզներ, որ խորհրդային միությունում մենք այդ որակի դպրոց մանկապարտեզ չենք ունեցել երբեք։ Մենք այսօր դպրոցներում ունենք լաբորատորիաներ, որ այդ որակի դպրոցում լաբորատորիաներ երբեք չենք ունեցել։ Ճիշտ է, այսօր մենք դպրոցներում հիմնականում նորոգված եւ հիմնանորոգվածի մասին եմ ես խոսում, ունենք մարզագույք, որ նախկինում երբեք չենք ունեցել։ Սա նոր հնարավորություն է մեր երեխեքի համար։ Բայց նաեւ այս ամեն ինչի հետ մենք չենք մոռանում մեր երկրի անվտանգության մասին, մեր երկրի պաշտպանունակության մասին, զորահանդեսը տեսել եք, ժողովուրդ։ Նա ձեր տպավորությունները ասեք, ձեր տպավորությունները։ Ժողովուրդ ջան, հիշում եք ինչ էին ասում, որ բանակը քանդում ենք, որ բանակը թալանում ենք, տանում ենք Կանադա ենք տուն առնում, Շվեյցարիա ենք տուն առնում, Ֆրանսիա ենք տուն առնում։ Հիմա տեսակ ինչա տեղի ունեցել։ Այդտեղ այդ օրը միլիարդների զենք է անցել ձեր աչքի առաջ։ Բայց դա ընդ որում 7 տարբեր երկրների արտադրանք, 7 տարբեր երկրների։ Սա ինչով է կարևոր։ Սա ինչով է կարևոր, որովհետև երբ որ ժամանակին մենք 1-2 երկրներից ենք զենք ձեռք բերում, եւ եղել է վճռական պահեր, երբ որ մեր զենքի մատակարարման ճամփեն փակել են։
եղել են պահեր, ժողովուրդ, մենք 100 միլիոնով փող ենք փոխանցած եղել։ Մեր զենքը չեն տվել մեզ, որովհետև մեզ ուզեցել են Հայաստանի շահերին հակասող որոշումներ պարտադրել։ Բայց ես ձեր օգնությամբ, միայն ու միայն ձեր շնորհիվ ես կայացել եմ ոտերից վրա ամուր կանգնեմ Հայաստանի շահերի պաշտպանության դիրքերում։ Եվ ոնց որ այսօր մենք զենք առնում ենք ոչ թե 1-2 երկրից, այլ 7 ամբողջ միջազգային զենքի շուկան մեզ համար բաց է։ Եվ այսօր էլ նույն վիճակը մեր քաղաքականությունն է սա։ Այո, մենք պետք է արտադրենք շատ բիբար, շատ լոլիկ, շատ ծիրան, շատ ձուկ, շատ բան, շատ ալկոհոլային խմիչք, բայց մենք պետք է ոչ թե 90% արտահանենք մի երկիր, որ դա մեզ համար դառնա ազդեցության լծակ։ Եթե դա ազդեցության լծակ է, ոնց ուզենք օգտագործել։ Մի օր տրամադրությունը լավ չի լինի, կասեն, սենց պետք է անենք, նենց պետք է անենք։ Բայց երբ որ դա մենք ոնց որ զենքը 7 տարբեր երկրից ենք ձեռք բերում, ընդհակառակ իրանց սկսում են մրցակցել իրար հետ։ Ու դա տեղի ունեցել։ Մենք սկսեցինք կոնկրետ երկրների հետ պայմանավորվեցինք զենք առնելու շուրջ։ Իրան զենքի շուկան մրցակից երկրներ եկան մեզ ավելի լավ առաջարկներ տվին, ավելի լավ գներ տվեցին։ Հետո այն մյուսները եկան իրանց լավ պայմանները ավելի լավացրին։ Եվ մենք այսօր ունենք նոր բանակ, ինչի առիթով ես ձեզ բոլորիդ շնորհավորում եմ։ Բայց ամենակարևորներից մեկը եւ հանրապետության հրապարակում ենթադրում եմ տներում էլ այդ նույն վիճակը։ Ամեն անգամ, երբ որ հաղորդավարը ասում էր հրապարակ է մտնում հայրենական արտադրության զենք, հրապարակը պայթում էր ծափերից։ Եվ ես այո ուրախ եմ 2021 թվի Ժողովուրդ ջան 170 միլիարդ դրամ կառավարությունը ներդրել է ռազմարտունաբերական համալիրում 170 միլիարդ դրամ։ Եվ այսօր մենք ունենք ռազմարտունաբերական համալիր, եւ այդ ռազմարտունաբերական համալիրի ոչ բոլոր, բայց հիմնական նմուշները դուք տեսաք զորահանդեսին։ Իմիջիալոց վաղը մարզահամերգային համալիրում բացվում է Հայաստանի ռազմարտունաբերական համալիրի ցուցահանդեսը, որտեղ շատ ավելի լայն տեսականի է Հայաստանի արտադրության ցուցադրվելու։ Բայց այսօր կարող եմ ուրախությամբ նշել, որ Հայաստանը զենք է արտահանում առաջին պայմանագրերն են ժողովուրդ ջան, եկեք ծավալների մասով էլ չչափազանցնենք, բայց արդեն տասնյակ միլիոն դոլարից ավել պայմանագրեր են կնքվել զարգացած երկրների հետ, սա շատ կարևոր է, զարգացած երկրների հետ։ Սա նոր որակի պետություն է, բայց ուզում եմ ասեն, էս էլ օդից չինգ է ժողովուրդ ջան։ Մենք 2021-ից 2025 թվականներին գիտության ֆինանսավորումը 2.8 անգամ ավելացրել ենք։ Մենք գիտության ոլորտում 100-ից 300%-ով աշխատավարձերը բարձրացրել ենք։ Մենք Հայաստանում 20 միլիարդ դրամ ենք տրամադրել գիտահետազոտական կազմակերպություններին սարքավորումներ տրամադրելու համար։ Եվ էտա որ արտահայտվում է մեր ռազմարտունաբերական համալիրում։ Եվ մենք այսօր գիտությունից մի ժամանակ շատ մեծ արտագաղթ կար։ Հիմա ընդհակառակը մեր գիտնականները վերադառնում են եւ աշխատում են Հայաստանում։ Եւ մենք խնդիր ենք դրել մինչև 2031 թվականը մասնավորի հետ համագործակցության գիտության ֆինանսավորումը հասցնել հնայի 1%-ին եւ մենք պետք է շատ աշխատենք այդ ուղղությամբ։ Բայց ժողովուրդ ջան, նոր որակի պետությունը ենթադրում է նոր որակի կյանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Բայց քանի որ Սևանում ենք, հələ մի հարց տամ, էլի ժողովուրդ, մի հատ հարց տամ, անկեղծ պատասխանենք։ Դուք հիշում եք Սևանի մայրուղու վիճակը 2018 թվական հեղափոխության ժամանակ։ Մի բան փոխվել է գոնե, նենց մի թեթև բան փոխվել է գոնե։ Դուք հիշում եք Սևան բնակավայր մտնող ճանապարհների վիճակը 2018 թվականին։ Դուք հիշում եք այն վերևի ճանապարհը, որ ցամաքաբերդ է, չէ՞ գնում։ Այդ ճանապարհը քանի տարի էր որ չէ, որ մենք ընդ որում եկել եմ Սևան, մարդիկ ասել են առաջիններից մեկը պետքա ցամաքաբերդի ճանապարհը։ Քանի տարի։ Հա? 40
40 տարի չի նորոգվել այդ ճանապարհը, 40 տարի չի նորոգվել։ Եվ այդ նորոգված ճանապարհները Ժողովուրդ ջան, մեր սիրո արտահայտությունն է ձեր նկատմամբ։ Մենք ծառայում ենք ձեզ եւ մենք սիրում ենք ձեզ։ Էսա, բայց դա մենակ ճանապարհը շատ կարևոր է, բայց ես այսօր մեր միջև 18 տարեկան երեխաները եւ 65+ տարիքի անձինք առողջության, ապահովագրության համակարգով պետության կողմից ապահովվում են նվազագույն առողջապահական կարիքներով։ Սենց բան երբ ա եղել Ժողովուրդ ջան, սենց բան երբ ա եղել։ Այսօր ես 8 տարի վարչապետ եմ Ժողովուրդ, 7 անգամ մենք անդրադարձել ենք թոշակների հարցին ուղղակի կամ անուղղակի։ 7 անգամ մենք կամ բուն թոշակն ենք ավելացրել, կամ էլ անկանխիկ առևտրի դեպքում հետ վճարի տոկոսն ենք ավելացրել կամ ներդրել ենք համակարգ։ 2018 թվականին ես վարչապետ եմ ընտրվել, Հայաստանում նվազագույն թոշակը եղել է 16000 դրամ, այսօր 46000 դրամ է առանց հետ վճարի համակարգը։ Սա մեր սիրո արտահայտությունն է ձեր նկատմամբ։ Հետ է ասում։ Այո, ամենամեծ բանն է, որովհետև դուք քանի տարեկան եք։ 51 տարեկան, տեսեք, 51 տարեկան մարդիկ սովորաբար համ 65+ տարիքի ծնող են ունենում, Աստված բոլորին երկար կյանք տա, համ էլ մինչև 18 տարեկան կամ երեխա են ունենում կամ թոռնիկ են ունենում։ Ցանկացած մարդ այդ վիճակում գտնվող, ես իմ օրինակը տենց է եղել, համոզված եմ բոլորը տենց է, միշտ մի մտավախություն ունի, ասում եմ, բա որ ծնողս մի առողջական խնդիր ունենա, բա ես ինչ եմ անելու, բա որ երեխես մի առողջական խնդիր ունենա։ Արդեն օգտվել եք, տեսեք, ասում եմ 1.200.000-ի ծնողս օգտվել է։ Մենք ուրախ ենք դրա համար։ Մենք ուրախ ենք, դա մեր սիրո արտահայտությունն է ձեր ծնողների, ձեր երեխեքի բոլորի նկատմամբ։ Եվ էլ եմ ասում Ժողովուրդ, այս պատմությունը իշխանություն ունենալու չունենալու մասին չի, այս պատմությունը սիրո մասին է, եւ այսը փոխվել Հայաստանի Հանրապետությունում, որ պետությունը սիրում է իր քաղաքացուն, եւ քաղաքացիները սկսում է սիրել իր պետությանը, այս ամենակարևոր բանն է։ Բայց այս ամեն ինչ որ խոսում ենք Ժողովուրդ ջան, շատ կարևոր, բայց ամենակարևորը չի, որովհետև այդ ամեն ինչը թոշակները, առողջության ապահովագրությունը, ճանապարհները, դպրոցները, մանկապարտեզները իմաստ չեն ունենա առանց խաղաղության։ Խաղաղությունն է, որ մեզ թույլ է տալիս այդ ամեն ինչի վրա ուրախանալ։ Խաղաղությունն է, որ մեզ թույլ է տալիս այդ ամեն ինչի վրա ուրախանալ։ Եվ ես ուզում եմ ամենակարևորը, այո, ես ձեզ կարող եմ շնորհավորել ճանապարհների համար, դպրոցների համար, Սևանում երաժշտական նոր դպրոց բացեցինք, որը հիմնադրամը Հայաստան կառուցեց, կառավարությունն էլ գործիքները եւ գույքը տվեց, բայց մենք իմիջիայլոց որոշել ենք, որ հաջորդ փուլ 2026-ից 31 թվական Հանրապետությունում, Հանրապետության համայնքներում, սա նշանակում է բոլոր համայնքներում, մենք կկառուցենք երաժշտական դպրոց, արվեստի դպրոց եւ մարզա դպրոց, այսինքն մենք դպրոցների ցանկը ընդլայնում ենք, որովհետև գիտեք, այսօր շատ է խոսվում օրինակ թմրամիջոցների խնդիրների մասին։ Դա լուրջ խնդրեմ է, բայց նաև դրա պատճառներից մեկը գիտեք որն է, որ երեխեքը երիտասարդությունը շատ հաճախ զբաղվելու տեղ չունի։ Սպորտով պետք է զբաղվի երիտասարդությունը, արվեստով պետք է զբաղվի, մշակույթով պետք է զբաղվի, երաժշտությամբ պետք է զբաղվի։ Եվ մեր իհարկե մենք նաև մեծ պայքար ենք մղում թմրամիջոցների դեմ, բայց ել եմ ասում, դպրոց, մանկապարտեզ, թոշակ, առողջության ապահովագրություն, աշխատավարձ, ճանապարհ, այդ ամեն ինչի համար կարելի է շնորհավորել, բայց ամենակարևոր բանը, որի առիթով բոլորիդ ուզում եմ շնորհավորել, այդ Հայաստանում հաստատված խաղաղությունն է, խաղաղությունը։ 2025 թվականը ժողովուրդ ջան, առաջին օրացուցային տարին, այսինքն որ հունվարի 1-ից դեկտեմբերի 31
զոհ չենք ունեցել, առաջին օրացուցային տարին եղել է 2025 թվականը, դրանից առաջ ամեն տարի մենք զոհեր ենք ունեցել և վիրավորներ, արդեն 2 տարի է մենք ոչ զոհ ունենք և ոչ վիրավոր, բայց մենք սրանով ուրախանում ենք, բայց 2 տարին պտի դառնա 4, 4-ը 8, 8-ը 20, 20-ը 50, 50-ը 100, 100-ը 1000, մենք պետքա մեր երկրի ու պետության շահերի վրա կենտրոնանանք և պետությունը պետքա դարձնենք գործիք, քաղաքացու անվտանգությունը, խաղաղությունը, բարեկեցությունը ապահովելու և մենք այս ճանապարհի վրա ենք, այն ինչ որ այսօր ես ասացի, ամբողջը դրա մասին էր, առաջին արդեն 10 րոպեից ավել խոսում եմ, ինչ որ ասեցի, ամբողջը դրա մասին էր, նրա մասին էր, որ պետությունը գործիքա, քաղաքացու անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունը ապահովելու համար, բայց ահա, այս շրջադարձային կետում, սա շարունակելու ապահովելու համար մի շատ կարևոր պայման կա, ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետքա տեր կանգնի խաղաղությանը, ժողովուրդ, այս ընտրությունների թիվ 1, թիվ 2, թիվ 3, թիվ 4, թիվ 5 հարցը հետևյալն է, Հայաստանի քաղաքացին խաղաղությանը տեր կանգնելու է, թե ոչ, այս է պատճառը, որ մենք բոլորիդ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր այլ եմ ասում արձանագրել, թե ինչու ենք քվեարկում 16-ին և ինչա նշանակում քվեարկել 16-ին։ 16-ին քվեարկել նշանակում է, որ պետությանը տեր ենք, ապագային տեր ենք, անկախությանը տեր ենք, խաղաղությանը տեր ենք և ով պետքա տեր կանգնի, ժողովուրդ։ Ժողովուրդը, բնականաբար ժողովուրդը, բայց շատ կարևոր է չմոռանալ, որ ժողովուրդը բաղկացած է մի անձանցի, ժողովուրդը այո հավաքական ամբողջությունը, բայց ժողովուրդը բաղկացած է, կազմված է անհատներից, մարդկանցից, այս է պատճառը, որ ես ասում եմ, որ շատ էական է, որ յուրաքանչյուրը որևէ մեկը չմտածի ասի, թե ժողովուրդը մեկը անելու է, էլի ես անելիք չունեմ, ոչ, պետությանը, խաղաղությանը, անկախությանը, ապագային տեր պիտի կանգնի մի մարդ և պետության, խաղաղության, ապագայի, անկախության, ճակատագիրը կախված է մի մարդուց պատկերացնեք ընդամենը մի մարդուց և այդ մեկ մարդը դու ես, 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 ընդ որում կապ չունի, հարթակին ինչքան մոտիկ եք կանգնած, ինչքան հեռու եք կանգնած, և այդ մեկ մարդը դու ես, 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 ով այդ մեկ մարդը թող ձեռը բարձրացնի, ով այդ մեկ մարդը, և ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ և պետականատեր ժողովուրդ, և ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Սևանին, Գեղարքունիքի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակների և կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Եվ իմիջայլոց, հունիսի 5-ի ժամը ուղիղ 20:00-ին, ոչ մի րոպե, ոչ ուշ, ոչ շուտ, Հանրապետության հրապարակում պետքա սպասվում է մեր մեծ եզրափակիչ հավաքը։ Եվ ես այդ եզրափակիչ հավաքին հրավիրում եմ մի մարդու, այն մի մարդուն,
ով տերապետությանը, ով տերանկախությանը, ով տերապագային, ով տերախաղությանը 2026 թվականի հունիսի 5-ին ժամը 20:00-ին Հանրապետության հրապարակում պիտի լինի մի մարդ, ընդամենը մի մարդ, այն մարդը, ով տերապետությանը, ով տերանկախությանը, ով տերապագային, ով տերախաղությանը, ով տերա Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար